Նիկոլ Փաշինյանը Դոնալդ Թրամփից պաշտոնական հրավեր է ստացել Գազայի խաղաղության խորհրդին որպես հիմնադիր անդամ միանալու վերաբերյալ, վարչապետը ընդունել է առաջարկը։ Նիկոլ Փաշինյանն ու Իլհամ Ալիևը արժանացել են Զայեդ մրցանակի։ Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարները մրցանակակիր են դարձել խաղաղության գործընթացի շրջանակում։ Հայաստանը չի կարող անդամակցել Եվրոպական միությանը, պահպանելով Եվրասիական տնտեսական միության հետ անդամակցությունը։ Այդ մասին այսօր հայտարարել է Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը, ընդգծելով՝ համատեղելը բացառվում է։ Բաքվի գերությունից հայրենադարձված Վագիվ Խաչատրյանը մոտ օրերս Երևանում կվիրահատվի։ Այդ մասին Փաստինֆոյին հայտնել է նրա դուստրը։ Վագիվ Խաչատրյանը գերեվարվել էր 2023 թվականի հուլիսին։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի ուղեկցությամբ շրջափակված Արցախից Հակարիի կամուրջը որպես բուժառու հատելիս։ Հայաստանի Հանրապետության արտաքին հետախուզության ծառայությունը հրապարակել է իր տարեկան զեկույցը ու արձանագրել. Ադրբեջանի կողմից առաջ մղվող արևմտյան ադրբեջանցիների վերադարձի խոսույթն ու գործողությունները առաջացնում են ռիսկեր։ Հայաստանի կողմից ՀԱՊԿ անդամության ապասառեցում ամենայն հավանականությամբ տեղի չի ունենա։ Այդ մասին ասված է Հայաստանի Հանրապետության արտաքին հետախուզության ծառայության զեկույցում։ Ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին Բ-ի հրավիրով եպիսկոպոսատ ժողովը տեղի կունենա Ավստրիայի Սանկտ Փյոլթեն քաղաքում։ Այս մասին Փաստինֆոյին հայտնեցին Մայր աթոռից։ ՔՊԱ-ական պատգամավորները եկեղեցու լիազորությունները սահմանափակող նոր օրինագիծ են ներկայացրել։ Ըստ օրինագծի, պաշտամունքային կառույցները հնարավոր կլինի օտարել բացառապես կառավարության համաձայնության դեպքում։ Պետական եկամուտների կոմիտեի աշխատակիցներին միայն դեկտեմբերին տրամադրվել է շուրջ 1 միլիարդ դրամի պարգևատրում։ Այս մասին Փաստինֆոյին փոխանցում են Պետական եկամուտների կոմիտեից։ Չնայած այդ հանգամանքին, համակարգում կաշառքի գործով ձերբակալությունները շարունակվում են։ Ազատի զինվորական կաթսարանի հրդեհի գործով տուժող կողմը կպահանջի դատարանում հարցաքննել Նիկոլ Փաշինյանին և Սուրեն Պապիկյանին։ Ողբերգական հրդեհը տեղի է ունեցել 3 տարի առաջ, որի հետևանքով մահացել է 15 զինծառայող։